Toto Gaming-ի ակցիայի շրջանակներում հունիսի 20-ին Վահե Խաչիկյանը դարձավ մրցույթի հաղթող եւ շահեց Եվրո 2016-ի եզրափակիչ խաղի երկու ուղեգիր։ Հավաքել եմ 192 գործակից Toto Gaming-ով, շահել եմ Եվրո 2016-ի եզրափակիչ երկու ուղեգիր դեպի Ֆրանսիա։ Շտապեք Hyundai Solaris մեքենան դեռ սպասում է իր հաջողակ շահողին. Toto Gaming.am Եվրոպան խաղում է քեզ համար։